Ես հիշում եմ Իվան Անտոնիչ Լևչուկը, ես իր խոսքերը իմ մեջ տեղավորվել է, չի ջնջվել։ Գիտեք ինչ էր ասում։ Ասում էր հետևյալը. սուրբերը, ուշադիր եղեք, սուրբերը եկեղեցի չեն բաժանի։ Այսինքն սուրբ մարդը այդպիսի հատկանիշ չունի։ Ոնց որ աղավնուց երբեք վատ բան չես սպասի, բայց արծվից կսպասես։ Աղավնին չի կարող վատ բան անել։ Սուրբ հավատացյալը կնստի կխոնարհվի, եթե իր վրա էլ թեկուզ անիրավություն անեն, չհասկանալով ինչ որ բաներ անեն իր վրա, թեկուզ կարող է մարդը ոչինչ չանի, բայց ինքը միշտ կմտածի, իմ իրավունքը Տերը դու պաշտպանի։ Եթե ինքը փորձի ժողովրդին ոտքի անել, ինչպես արեցին մարդիկ, ոտքի հանել եւ ասել ժողովուրդ, տեսեք իմ գլխին ինչ են անում, իմ իրավունքը պաշտպանեք, Աստծուց իրավունքը գնացել արդեն։ Կամ պետք է Աստված քո իրավունքը պաշտպանի կամ մարդիկ։ Դրա համար խնդրում եմ, եթե կլինեն դժվարություններ, սուրբ հավատացյալները խոնարհվեն, կցածրանան, կընդունեն, կսպասեն Տիրոջ ողորմությանը, որտեղ Տերը արդարը ամեն գործերի մեջ։